Ես մի վիդեո էի վերջերս նկարել, որտեղ որ ասում էի, մարդը երբ շատ փորձություններ է կյանքում ունենում, հետո եթե դիմանում է դրանց, այսինքն չի հուսահատվում, ուրեմն իրան սպասվում է լավ ապագա, բայց ցավոք սրտի շատ մարդիկ իրոք հուսահատության մեջ են եւ գրում են, որ էլ ուժ չունեն դիմանալու, չեն ուզում ապրել։ Ես իրոք ձեզ որպես մարդ հասկանում եմ, որովհետեւ այո, մարդը երբ որ ընկնում է հուսահատության մեջ, մարդկային էությունը այնպիսին է, որ չի նայում դրական կողմը, ինքը միշտ այդ դրա մեջ ապրում է, որպես ոնց որ ճահճի մեջ ու սնուցվում է այդ իր դարտով, բնականաբար ինչի վրա ուշադրությունը սևեռում ես, այն էլ կստանաս քո կյանք։ Ես այդ մարդկանց ուզում եմ ասեմ, եթե դուք փոխեք ձեր վեկտորը եւ ուշադրությունը սևեռեք նրա վրա, ինչը որ ունեք եւ ինչի համար կարող եք շնորհակալ լինել, գոնե նրա համար, որ շնչում եք եւ ապրում եք կամ աչքեր ունեք, դա դիտարկեք ոչ թե պատիժ, ինչի եմ ես ապրում, այլ շնորհակալ եմ, որ ապրում եմ, ամեն բան կսկսի կամաց փոխվել, բայց ես հիմա ուզում եմ բերեմ հոբի օրինակը, աստվածաշնչյան, շատերը գիտեն, բայց ով չգիտի, ասեմ, որ հոբը դա այն հերոսն է աստվածաշնչի, ումից որ Աստված ամեն բան վերցնում է, ու Աստված սատանան է ասում, արի տեսնենք հոբը քեզ շատ հավատարիմ է, տեսնենք եթե դու ամեն ինչ վերցնես, էլի քեզ հավատարիմ կլինի, եւ ընտանիքն է վերցնում առողջությունը, ֆինանսները, դառնում է անտուն, հիվանդ մեկը եւ շարունակում է ինքը Աստծուն հավատարիմ մնալ, երբևէ չի բողոքում, իրակին ասում է անիծի քո Աստծուն ու մահացի ասում է ոչ։ Հիմա ինչի հոբը շարունակեց մինչև վերջ հավատարիմ մնալ Աստծուն եւ ստացավ երկու անգամ ավել ինչը որ ուներ, որովհետեւ նա ոչ մի անգամ չկորցրեց նախ հավատքը առ Աստված, որ ամեն բան լավ է լինելու։ Նա այսպես էր ասում է, ինչի մենք պետք է Աստծուց միայն լավը վերցնենք, մենք վատն էլ պետք է վերցնենք, ուրեմն սա ինչ որ մի բանի համար արվում է։ Նա միշտ ասեց, ես չգիտեմ ինչի համար է այս փորձությունը, բայց եթե Աստված ինձ տվել է, ուրեմն ինքը գիտի ինչի է այս փորձությունը անում։ Եվ վերջապես հոբը այդ փորձության շնորհիվ հոգևոր մեծ աճ ունեցավ։ Այսինքն այն մարդիկ, որոնք որ հիմա հուսահատության մեջ են, ձեր կասկածն է խանգարում, դուք չեք հավատում, որ լավ է լինելու, բայց ես ձեզ վստահեցնում եմ, դուք կորցնելու բան չունեք, փորձը փորձանք չի, սկսեք շնորհակալություն հայտնել այն ամենի համար, ինչը ունեք եւ կտեսնեք, որ կլինի դինամիկա, եթե դուք չեք դուրս գալիս այս վիճակի մեջից, ուրեմն դուք ենթագիտակցաբար չեք ուզում դուրս գալ, ենթագիտակցաբար, ոչ թե գիտակցաբար, մտածեք դրա շուրջը, լավ օր ձեզ, դու կարող ես